Շատ լավ, ուրեմն այստեղ մեղադանք է հնչեցում, ասում է, տեսեք, ուզում են վերադառնալ անցյալին։ Հա, ես ուզում եմ վերադառնալ անցյալին, որտեղ ես հաղթանակած ազգի զավակ էի, որտեղ խպարտանում ենք Շուշի ազատագրման, որտեղ մայիսի 9-ին գլխի կոր չենք սպասում։ Հիմա դուք ես ինչ Հայաստան եք բերել, ու սրանից հետո մեզ եք փորձում ինչ-որ բան ու մեղադրել, եկել ասում է, ես հետևել եմ նախորդ քննարկումներին ու որոշել եմ գալ իմ կարծիքն ասել, 10 րոպե խոսում ու մեզ ամ մեղադրում, ինչու եք մեզ մեղադրում, նրանում, որ ասում եք պնդեք, հաստատեք, որ մեր դիրքորոշումն այն է, որ Արցախը երբեք Ադրբեջանի կազմում չպետք է լինի, ու սա կոչվում է հակապետական հայտարարություն, պարոն Վարդանյան, սա հակապետական հայտարարություն չէ, սա միակ հայտարարությունն է, որ Հայաստանի Հանրապետությունը կարող էր անել և չի անում ցավոք, ոչ թե պետք է խոսել Արցախում ապրող մարդկանց իրավունքների և ազատությունների մասին, դրա մասին կարող է խոսել Ֆրանսիան, դրա մասին կարող է խոսել նույնիսկ Ամերիկայի, Կալիֆոռնիայի նահանգի հայ համայնքը, Հայաստանի Հանրապետությունը, որ տարիներ շարունակ եղել է Արցախի անվտանգության երաշխավորը, չի կարող պարզապես խոսել միայն Արցախում ապրող հայերի ազատությունների և իրավունքների մասին։ Ինքնորոշման իրավունքի թեզը բա որտեղ մնաց, ասում է վատ ժառանգություն է, ասում է վատ ժառանգություն եք ինձ թողել, իմ ժեց ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դուք զրոյական կետից եք փորձել սկսել բանակցությունները, հետևաբար ժառանգության մասին խոսելը մի քիչ այնքան էլ անկեղծ չէ, և հետո էլ հիմա էլ պնդում եք, որ Միսկի խմբի համանախագահության ֆորմատով և 3 հայտնի սկզբունքների վրա պետք է տեղ ունենան բանակցությունները, բա եթե դες համար այդքան անընդունելի ժառանգություն է, ինչու եք շարունակում պնդել, որ այդ ժառանգության պետք է շարունակվի, մի հատ էստեղ էլ անհասկանալի բան կա, հետո ասում են, գիտեք, բա եկեք մեզ, հա, ասում եմ, ուրեմն Ադրբեջանը լսում է և մեր դիրքորոշումներ, ընդդիմությանը լսում է և մեր դիրքորոշումները պատկերացումն է որն է, Տիկին Դավանը հավանաբար չի, երևի այդքան է լավ չի պատկերացնում, թե պետական քաղաքականությունը և պետական դիրքորոշումները չեն ձևավորում ընդդիմության հնչեցրած մտքերի վրա, այստեղ էլ մի քիչ կարելի է, մի քիչ ավելի շատ կարդալ ու հասկանալ, հետո երբ ասում եք եկեք առանձին քննարկենք, փակ քննարկումներ անենք, մեր հասարակությունը իրավունք ունի և արժանի է, որպեսզի հնչի ամենաբարձր մակարդակով ճշմարտությունը, թե ինչի շուրջ են բանակցում։ Մի անգամ մենք տեսել ենք, թե ինչ է լինում, երբ ասում ենք, ինչ ուզում ենք, այն էլ բանակցում ենք, հիմա ինչ ուզել բանակցելու արդյունքները տեսել ենք, հիմա ասում ենք, դե օկուպացիայի հարց դնում եք, թե չեք դնում, կարգավիճակի հարցն ինչպիսին է, դելիմիտացիա, դեմարկացիան, ինչ տրամաբանության պետք է արվեն, սրանք են հարցերը, որ դուք պարզապես ուղիղ պարտավորվածություն ունեք պատասխանելու, ուրիշ բան դեռ չեմ ասում։ Սրանք հակապետական հայտարություններ չեն, ինչքան էլ փորձեք մեզ առանձնապես պիտակավորել, մարդիկ այն, ովքեր ժամանակին ձեզ հետ սուրճ էին խմում, դրանից հետո պատերազմ եղավ, մենք այդ մարդիկ չենք, և երկրորդը, երբ ասում էին այս կամերաները չլինի, մենք մի անգամ այս հանձնաժողովում նիստ ունեցել ենք, երբ կամերաներ չեն եղել, փախնիստ եղել, և շատ ավելի թեժ է անցել, ես դες վստահեցնում եմ։